այս ամիս լրացավ մեր պատվիրակության աշխատանքների 1 տարին։ Այս 1 տարվա ընթացքում մենք մեզ համար սա եւ ճանաչողական էր եւ բավական շատ մարտահրավերներով լի շրջան էր, բայց ես կարող եմ վստահաբար ասել, որ Հայաստանի պատվիրակությունը ԵԱԿ-ի խորհրդանական վիճաժողովում երբևէ ամենաակտիվ պատվիրակություններից մեկն է, եթե ոչ ամենաակտիվը Հայաստանի պատմության մասով։ Եվ վստահաբար կարող եմ ասել նաև, որ այս պահին խորհրդանական վիճաժողովի բոլոր երկրներից ամենաակտիվ պատվիրակություններից գոնե երյակում է։ Այսինքն հիմա այնքան ակտիվ, որ նույնիսկ այսպես քիչ ավելի մտերմիկ զրույցի ժամանակ բարձրագույն պաշտոնյաները խորհրդանական վիճաժողովի կատակում էին, որ ձեր պատվիրակության ակտիվությունը արդեն վտանգավոր է դառնում։